Յուրաքանչյուրիս համար տարվա մեջ կա մի օր եւ ժամ, երբ Աստված կամեցել է, որ լույս աշխարհ գանք ապրելու եւ արարելու մեր իրավունքով, գրելով տարապանքի ու ցավի մեր բաժինը, ունենալու պայքարի ու հաղթանակի մեր ոդիսականը։ Աստծո բարի կամքն եմ համարում եւ հպարտությամբ եմ ուզում նշել, որ ես ծնվել եմ հայության համար սրբության սրբոց Արցախ աշխարհում։ Աստծո օրնությամբ եւ առաջնորդությամբ է, որ մասնակցել եմ նրա անկախության համար մղվող պայքարին ու հաղթանակին։ Գիտակցական կյանքի յուրաքանչյուր տասնամյակ մուտ գործելիս յուրատեսակ հաշվետվություն պետք է տաս ապրածիդ, արվածի ու չարվածի եւ ապագա անելիքների համար։ Ու քանի դեռ ապրում ես, երազանքներ, նպատակներ, ծրագրեր պիտի ունենաս եւ այն իրագործելու կամք ու վճռականություն։ Ես հաղթանակած հայկական բանակի հրամանատար եմ եւ այդ զգացումը սրբորեն պահում եմ առայսուր։ Իբրև մարտական գեներալ, ես ուզում եմ հպարտությամբ նշել, որ ծառայել եմ անզնուրած զինվորների, փառապանց հրամանատարների, բանակաշինության մեջ մեծ ներդրում ունեցող ռազմաքաղաքական գործիչների ղեկավարությամբ, անձինս Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի։ Մեր երկրի ղեկավարների հրամանատարությամբ մեր հաղթանակած բանակն ամեն օր հերոսություններ է իրականացրել։ Ես գիտեմ յուրաքանչյուր թիզ հողի համար մղված պայքարում մեր նահատակված հերոսներից յուրաքանչյուրի սխրանքն ու ներդրումը։ Հայկական բանակը պահպանել է Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը արյունով, քրտինքով, կորուստներով, բայց արժանապատվորեն ու հպարտությամբ։ Բանակցային գործընթացին բանակը չի խառնվել, բայց եւ վստահ ենք եղել, որ գերագույն հրամանատարները անում են առավելագույնը մեր մարտական հաղթանակները դիվանագիտորեն ամրագրելու համար։ 2016 թվականին հայ ժողովուրդը եւ Արցախը նորից կանգնեցին լրջագույն մարտահրավերի առաջ։ Մենք հաղթանակով դուրս եկանք եւ հերթական անգամ խաղաղություն պարտադրեցինք դաժան ունենք հակառակորդին։ Հայ զինվորն ու սպան, կամավորականն ու երկրապահը, ողջ ժողովուրդը մեկ բռունց դարձած անառիկ պահեցին Արցախն ու Հայաստանը։ 2018 թվականին մեր ժողովուրդը ապագայի լավագույն ակնկալիքով դուրս եկավ փողոց։ Հավատաց, ոգևորվեց ու դաժանաբար խաբվեց։ Իսկ ինչ ստացանք բոլորս միասին եւ ինչ մարտահրավերների առաջ ենք կանգնած, այլևս գաղտնիք չէ։ Սուտ քրեական գործերով, անմարդկային հոգեբանական կտանքներով խաղից հանվեցին բոլոր հեղինակավոր հրամանատարները, զինվորականները, չխնայեցին անգամ կանանց ու զավակներին, որակազրկվեցին հայ ժողովրդի նորագույն պատմության մեր հիմնական արժեքները, որ նվաճել էինք ծանրագույն մաքարումի, արյան կյանքի գնով, մեր անկախությունն ու պետականաշինությունը, բանակն ու եկեղեցին, Արցախի անվտանգությունը, ինքնորոշման ուղին ու մեր միասնականությունը։ Հասարակությանը պարակտելով եւ համոզելով, որ արցախյան գոյամարտը մեր լինելության պայքարը առոչինչ են, խաղաղության կեղծ քարոզով տարան դեպի պատերազմ, այս անգամ պարտություն պարտադրելով սեփական ժողովրդին, իսկ իրենց դեմքը փրկելու համար մեղավոր նշանակեցին Արցախը ազատագրած, հայրենիքը անվտանգ պահած նախագահներին, հրամանատարներին, բոլորին, բացի իրենցից։ Ծանր ու դժվար օրեր են Արցախի եւ Հայաստանի համար այսօր, քանզի դժվարը ոչ միայն պարտադրված պատերազմում մաքարելն ու հաղթելն էր, այլև ձերք բերածը պահելն ու զարգացնելը։ Արցախը չի փակել իր լինելության էջը, պայքարը շարունակվում է, իսկ հայրենիքի համար մղվող պայքարում ես համոզված եմ, չի կարելի հանձնվել ոչ միայն առաջին, այլև հարյուրավոր պարտություններից հետո։
Այսօր ուզում եմ շնորհակալության ու երախտիքի խոսքերը սուղել մայր հայրենիքին, մեր ժողովրդին, իմ մարտական, ծառայակից, գաղափարակից ընկերներին, բոլոր նրանց, ովքեր ժամանակ են տրամադրել այս դժվարին և հայրենիքի օրհասական պահերին գեղեցիկ բարեմաղթանքներով ինձ անակնկալ մատուցելու և ոգեշնչելու համար։ Ես միասնություն, սեր և կորով եմ մաղթում բոլորիս, դեպի միասնական բարձր նպատակներ, դեպի Արցախի ինքնորոշման և անկախության վերակերտում։ Երբեք չընկճվենք, մեր գործն արդար է, մենք կհաղթենք։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե ազատ, անկախ Արցախը, որ երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Աստված պահապան բոլորիս։